Հայ ազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքով Բարգավաճ Հայաստանի ներսում գործում է խառնակիչների մի փոքրիկ խմբակ, որը ուղղորդվում է բոլորովին մի այլ կենտրոնից եւ ԲՀԿ-ին ու համաժողովրդական շարժմանը ոչ ոք այնքան վնաս չի տվել, որքան այդ խմբակի անդամները։ Կոնկրետ անուններ, սակայն Տեր-Պետրոսյանը չի տալիս։ Իլուրեեմում հրապարակված «Սրտիս պարտքը» վերնագրած հոդվածում առաջին նախագահը վերլուծում է Գագիկ Ծառուկյանի անցած քաղաքական ուղին, հիշեցնելով, որ 5 տարի իշխող կոալիցիային մաս լինելուց հետո 2012-ին ԲՀԿ-ն դուրս եկավ կոալիցիայից, 2013-ի նախագահական ընտրությունների ժամանակ չպաշտպանեց Սերժ Սարգսյանի թեկնածությունը եւ վերջապես դաշինք կնքեց խորհրդարանական ընդդիմադիր ուժերի հետ։ Գաղտնիք չէ, իհարկե, որ այս ամենը ոչ այնքան Բարգավաճ Հայաստան կուսակցության, որքան նրա նախագահ Գագիկ Ծառուկյանի քաղաքական դիրքորոշման աստիճանական փոփոխության արտահայտությունն էր, գրում է ՀԱԿ առաջնորդը հավելելով. Ծառուկյանը եւ նրա ղեկավարած կուսակցությունը կամովին հրաժարվեցին իշխանական համակարգում եւ գործարար դաշտում զբաղեցրած առավել քան հարմարավետ ու անվտանգ դիրքից եւ ընտրեցին ընդդիմադիր քաղաքական պայքարի ճանապարհը, դա բացատրելով Հայաստանի իշխող վարչախմբի արատավորության հետ այլևս չհաշտվելու եւ բացառապես ժողովրդի շահերով առաջնորդվելու նպատակադրությամբ։ Միաժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը ընդունում է, որ Ծառուկյանի կողմից եղել են նաեւ սխալներ։ Մենք սխալ ենք համարել 2014-ի ապրիլի 28-ին նշանակված հանրահավաքի չկայացումը, անցյալ հոկտեմբերի հուժկու հանրահավաքների շղթայի դադարեցումը, ակտիվ գործողությունների փոխարինումը քաղաքական պայքարի իմիտացիայով եւ այլն։ Այդ սխալների մի մասը գալիս է Ծառուկյանի քաղաքական փորձառության պակասից, իսկ մեծագույն մասը ԲՀԿ-ի ներսում գործող խառնակիչների մի փոքրիկ խմբակից, որն ուղղորդվում է բոլորովին մի այլ կենտրոնից եւ հետամուտ է բոլորովին մի այլ ծրագրի։ Համոզմունք հայտնելով, որ Գագիկ Ծառուկյանը հանուն երկրի արատավոր իշխանական համակարգի վերափոխման եւ ժողովրդի բարօրության պատրաստ է գնալ զոհողությունների, ծայրաստիճան պարկեշտ ու հավատարիմ է քաղաքական դաշնակիցների հետ հարաբերություններում եւ որ քաղաքականության մեջ նա դեռ իր վերջին խոսքը չի ասել, Լևոն Տեր-Պետրոսյանը եզրափակում է. Ծառուկյանը այս պահին համաժողովրդական զորակցության, բարոյական աջակցության եւ գոտեպնդման կարիքն ունի։ Ազատության այդ զրույցում ԲՀԿ-ական падգամավոր Միքայել Մելքումյանը չցանկացավ գնահատական տալ ՀԱԿ-ի առաջնորդի հրապարակմանը։ Չեմ ընթերցել հոդվածը, ասաց նա, սակայն ընդգծեց. Դա բացառում է, որ խառնակիչներ դեն են։ Դուք բացառում եք, որ ԲՀԿ-ի ներսում։ Ասի ինչ խառնակիչ մեր ումի նկատի ունեք։ Դուք լինելով ԲՀԿ անդամ, դուք խառնակիչներ նկատել եք այս անցած։ Իհարկե։ Բացառում եմ։